Այս վերջի մի շաբաթը մեզ ապացուցեց, որ նմանատիպ գերագույն մարմին Հայաստանի Հանրապետությունը կատեգորիկ չպետք է ունենա։ Կատեգորիկ։ Երկրի ղեկավարը պետք է լինի նախագահ։ Չեմ ուզում հիմա պատմեմ, այսինտեղ սենց եղավ, այսինտեղ սենց եղավ, այսի սրան կպավ, այնի սրան կպավ, հարցը դրա մեջ չի։ Հարցը այն չի, ով կպավ, ով վիրավորեց, կամ նույնիսկ ինչ թեմային իրանք քննարկում։ Չնայած նրան, որ տպավորություն է, որ այս 7 տարվա մեջ հայոց ազգային հարցը Ռոբերտ Քոչարյանից 2 տուն վերցնելն է կամ փողերը վերցնելն է։ Հայոց ազգային հարցը։ Ստեղ որ գնում մեկից մի հարուստից մի բան են վերցնում Ռուսաստանում։ Շատ մի տող կարող է գրեն։ Այսինչի ձեռից այսպես բան դատանը որոշեց, վերցրեցին։ Մեր մոտ հայոց հարցը դառը։ Դա ինչ ազգային նպատակ է։ Չեմ հասկանում։ Մեր երկրի ղեկավարությունը չի զբաղվում ժողովրդով, չի զբաղվում կրթությունով, չի զբաղվում բժշկությունով, չի զբաղվում մարդկանց սոցիալական հարցերով։ Դա է իրանց խնդիրը։ Դա է։ Օրենսդրական մարմինը ինչ գործ ունի, որ դատախազին կանչի 2 շաբաթը մեկ отчет լսի։ Ինչ գործ ունի։ Ինչ գործ ունի դատախազը գնա ազգային ժողով ու պատմի, թե ումից ինչ է առել, ինչ պահանջներ ունի։ Ինչա դատախազությունը դատարան է։ Շատ պետք էր ասենք մի տող կարող է հաղորդագրություն լիներ դատանի որոշումից հետո, որ ըստ դատանի որոշումի այսինչ բանը կատարվել է այսպես։ Ու պետք է անցնեին գնայինք։ 7 տարի է 18 թվից խոսում են Ռոբերտ Քոչարյանի հարստության մասին, Սերժ Սարգսյանի հարստության մասին, 7 տարի դարել է ազգային նպատակ։ Ու ոչ մի ձև այդ նպատակներին չեն էլ հասնում։ Քրեական գործերի քանակը տասնապատիկ շատացել է, պարադոքսը։ Մարդկանց ձերբակալումների քանակը տասնապատիկ շատացել է, բայց Հայաստանում ծանր հանցագործությունը 10 անգամ ավելացել է։ Պատկերացրեք ինչ է կատարում։ Այս ինչ երգիր ենք սարքել, ժողովուրդ։ Մենք սաղս հայ ենք, մենք էլ ենք դրա մասնակիցը։ Ցավոք սրտի, ամեն մեկս մեր մասով։ Մեկը այն բանով, որ մենք սրանց գնաց է հավատացել ենք, սխալվել ենք։ Մյուսը, ասենք, ինչ որտեղ աջակցել է ժամանակին, եւ այլ, ամեն մեկս երևի ինչ որ մի լումա ունենք, էլի, բայց երկրի կառուցման մեջ, բայց այս ինչ ենք սարքել։ Այս ինչ ահավոր երևույթ է։ Ասում եմ, էլ բան ու գործ չունենք անելու։ Սաղ օրը նայենք դատեր, ազգի կեսը միջև ժամը 2-ը գնում է գործի, 2-ից հետո գնում է դատարան։ Ահավոր է։ Ես ասում եմ, ես որպես հետախուզության պետ ուսումնասիրել եմ շատ երկրներ։ Իմ պարտականությունն եղել, մանավանդ մեր հակառակորդ երկիրը, Ադրբեջանը եւ Թուրքիան։ Դες բան չի եղել։ Իրանը, որ ունի այդքան կոշտ օրենքներ, այդքան ձերբակալումներ չունի, ինչքան մեր մոտ է։ Մոսկվայի մի հատ կվարտալի չափ ժողովուրդ է։ Չեն կարում ապրեն։ Ես հասկանում եմ, որ մենք ոչ թե կորցնում ենք պետությունը նույնիսկ արտաքին ազդեցությունից։ Մենք պետությունը կորցնում ենք մեր ներքին իրավիճակի պատճառով։ Մեր ղեկավարության պատճառով։ Ոչ մեկ չի ընդունում մեր երկրի ղեկավարին, նկատել եք։
ոչ մի երկրում, եկավ Ռուսաստան, բանատեղ չդրին, հմել են Ալբանիայի մա, էլի բանատեղ չեն դնում։ Վիդեոներ սոտովի վրա նկարում, կարիդորներում, նրան գալի բարևում, ասում ու գրում են, հանդիպեցինք, քննարկեցինք։ Ինչ ես քննարկի այդ տղա։ Գիտես քննարկում ա լինում։ Կարիդորներում։ Անգլերեն ասում են coffee break, ով որ անգլերեն գիտի։ Մարդիկ հավաքում են, չայ խմեն, կոֆե խմեն, ինքը մոտենում է այս թիմին, ձեռով սենց են անում, ասում են գնա։ Գնում է ուրիշ թիմին, վիդեո են նկարում, գցում են, ասում են հանդիպեց Էրդոգանի հետ։ Այն որ Էրդոգանը իրան ձեռով սենց արեց, այդ նշանակում է հանդիպեց։ Էս ուր ենք հասել։ Պես ահավոր է, ես նորից եմ ասում, ահավոր է։ Ու բոլոր մարմիններին է վերաբերվում, եւ կառավարությանը, եւ Գերագույն խորհրդին։ Չկա մի երկրի ղեկավար մարմին, որին կարաս անդրադառնաս, ասես, ինչ որ կայացած մարմին է, այն ոնց ասեմ, որ կարելի է հարգել այդ մարմինը, այդ ղեկավարությունը։ Չկա մի տենց նախարարություն։ Մենք ենք քանդում մեր պետությունը, ունենալով նման ղեկավարներ, ասում է ամեն ղեկավար իր ազգին արժանի է։ Ցավոք սրտի, շատ դժվար է ապացուցել, որ այդ մարդիկ ազգի հետ գործ չունեն։ Ցավոք սրտի։ Ժողովուրդն էլ ոչ մի բան չի անում, ոչ մի բան չի ուզում անի։ Սրանք են ընդեր նստած փողեր են կիսում։ Դուք չեք տենում փողի կռիվը։ Ուրիշ բան չկա։ Մեկից փող է տանում։ Հելնում են, խոսում են, ասում են, հերիք չի իրար հանդեպ ոչ հարգանք կա, ոչ կորեկտություն կա, ոչ ծնողի հանդեպ հարգանք կա։ Ամեն դեպուտատ հելնում է իր $5,000 կոստյումով կոռուպցիայից է խոսում։ Գարսուկները Ստեֆանո Ռիչի կանգնած կոռուպցիայից է խոսում։ Այդ են փողոցով քայլող թափթփուկներ։ Փողոցից եկել են, չեմ ուզում անունները տամ։ Ինձ էր որ ասում են իմ ծիծաղն եկավ։ Շաբաթը մի անգամ տղամարդի են, գնում են մանիկյուր են անում։ Շաբաթը մի անգամ գնում են իրանց բան անելու, դզել փչելու։ Հենց Տրամփն ասեց երկու բան կա, տղա մեկ էլ աղջիկ, սրանց ձենը կտրվեց։ Համի որ ընդից Ամերիկայի նախագահան ասի, որ սաղ կապիկ են, մեզ սաղ ինքը առաջինը վազելու է փողոցներով, համոզի, որ մենք բոլորս կապիկ ենք։ Սենց բամբոս կարա լինի։ Ասում եմ, ես նայում եմ այդ իրա արտասամանյան բաներին, լավ ասենք ռուսների հետ վատա, ռուսները սենց լավ չեն ընդունում։ Օրինակ եմ ասում, ալա մի երկիր չկա դու գնաս քեզի բանատեղ դնեն։ Վախկոտ մարդուն ոնց կարելի է բանատեղ դնել։ Մարդ, որը պատրաստ չի ինքը իր թասիբը պահի, ոնց կարան այդ մարդուն բանատեղ դնեն։ Չեմ հասկանում, ասում եմ, մենք շուտ պետք է շուտապույտ, երևի գնալով, սաղ էլ հասկանում են, որ սրանց օրերը հաշված է։ Իմիջիարոց մենակ դրանցը չէ, այս օպոզիցիա կոչեցյալինն էլ։ Նույն մակարդակի ժողովուրդ են։ Օպոզիցիան, ընդ մի քիչ գրագիտությունը այն բանում չէ, այն Ղարաբաղում մեկ էլ ասենք այդ Սյունիքի կոմերը ասում են կրթության ասում են գիրք կարդալ։ Նրանք մի քիչ գիրք ավել են կարդացել։ Մի քանի ինչ որ մի մասա։ Էդ է տարբերությունը։ Ում վրա են զարմանում։ Ում վրա են հին մեր ղեկավարները նեղանում։ Իրանք են դրանց ուղարկել Եվրոպա։ Իրանք են այդ եվրոպական այդ NPO-ները Հայաստանում այդ ՀԿ-ները բացե։ Իրանք են գրանտերը բերե Հայաստան։ Նույն Ռոբերտ Քոչարյանը, նույն Սերժ Սարգսյանը, իրանք են բերե դա, իրանք են դրանց դաստիարակի։ Իրանք են դրանց ղրգե Եվրոպա սովորելու։ Տարբեր կլուբերում,
Իրանք են դրանցից սարքել։ Այն մարդիկ, որոնք կասկածում են, միջեմա չգիտեն, իրանք տղամարդ են թե աղջիկ են։ Իրանք են դա արել։ Հիմա էլ իրանց դեմ ահել է։ Ում վրա են նեղանում։ Իրանք են դրանց ցանը։ Հիմա էլ բերքը իրանք են հավաքում։ Տեղ շատ արագ մաքրելա պետք ու քիչ է մնացել, անելու ենք։ Մաքրվելու են դրանք պետք է թափվեն, շպրտվեն ենքում։ Ու պետքա Հայաստանում եւ այդ կառավարությունը պետքա ցրել եւ այդ ազգային ժողովը։ Մեզ սազական ղեկավար մարմին չի, ազգային ժողովը չի կարա Հայաստանում ղեկավարի։ Չի կարա լինի գերագույն մարմին Հայաստանում։ Չի կարա։ Մենք կարող է դա ավելի բարձր ղեկավարման ֆորմա է, քան նախագահականը։ Բայց մեզ երևի դրան մի 100 տարի պետք է, որ գանք հասնենք դրան։ Պատրաստ չենք։ Մենք պետք է լինենք նախագահական երկիր։ Պետք է ունենանք գերագույն գլխավոր հրամանատար։ Ամեն ծառայություն պիտի ծառայի համաձայն օրենքի, ոչ թե մարդու։ Ոչ թե մարդու։ Ոչ թե կառավարությունից ցուցակներ ստանան, հաջորդ քրեական գործեր ում վրա հարուցեն, իրանք էլ տանեն հարուցեն։ Պետք է ծառայեն օրենքի։ Օրենքի չծառային, պատասխան են տալու, ավելի փիս, քան գործող իշխանությունը։ Սրանք գարանտիա ունեն փախնելու։ Նույնիսկ երկրները գիտեմ, որոնք պատրաստ են իրանց ընդունեն։ Ու գնացել է այդ բանակցությունները։ Ասում ես այնքան վատ եմ զգում, որտեվ ասենք դե երկրի ղեկավարը, չէ՞ մենք մեր դուրը չի գալի, բայց ինչ անենք, մեր ղեկավարն է, մեզ է ներկայացնում։ Ես այդ նայում եմ ինքը այդ վազվզում է այդ բանի ղեկավարների հետ, այդ Ալբանիայում։ Արա չես ամաչում։ Ու մի հատ էլ Ալիևի հետ, Ալիևը նստած ոչ մի բառ չի խոսում, նկատել եք։ Նա հիմա դեմքին։ Ոչ մի բառ ինքն է խոսում։ Նա էլ սուս լսում է։ Շատ կարևոր է, ընդգրկվեք աշխարհազորի մեջ, եթե ուզում եք բան փոխեք։ Եվ կուսակցությունները, ով կուսակցություններ են, թող միանան այդ մեր խորհրդին եւ միանան մեզ, որտեվ մեզ պետք է քաղաքական հարցով թիմային մոտեցում։ Դժվար է հայերի մեջ թիմ ստեղծելը, ահավոր դժվար է։ Ահավոր դժվար է։ Բայց պետք է հաղթենք ու հաղթելու ենք։ Մենք դրան շատ լուրջ պատրաստվում